Ամո դե մի խանգարի։ Մի եպե վայ, մի հատ իմ փոքր վիդեո նկարեմ ու հետո կգամ։ Շնորհավոր Ֆայինա, շնորհավոր։ Շնորհավոր։ Մերսի։ Շնորհավոր Հայկ, շնորհավոր։ Շնորհավոր եմ կամոտ։ Հա։ Գամալը հայտ։ Հենի եպե գալ։ Ամիցում կես արագանում եմ 10 րոպեից ու գնանք լավ 5 րոպե կամ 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 կես կարող ես կամ Oh, che è stata la gente, caro bello.